Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Հիշեցնեմ, որ այսօր Երևանում մարտի 15-ն է, առավոտյան ժամը 10-ը, Լոս Անջելեսում մարտի 14-ն է, երեկոյան ժամը 11-ը, և այս ժամին, ինչպես միշտ, մենք ուղիղ եթերում հեռարձակում ենք մեր հաղորդումը ABC և Նուր TV հեռուստաընկերությունների եթերում։ Մեր ուղիղ եթերին կարելի է զանգահարել 818-967-5321 հեռախոսահամարով ԱՄՆ-ից և 060-35-11-31 հեռախոսահամարով Հայաստանից։ Այլ երկրների համար նշեմ, որ մեզ կարելի է զանգել որպես հայաստանյան նշված համարին, ավելացնելով 374 կոդը։ Այսօր մենք տաղավար ենք հրավիրել քաղաքական վերլուծաբան փիլիսոփա Վարդան Խաչատրյանին և փորձելու ենք միասին քննարկել այն համակարգային ճգնաժամը, որը տիրում է ամբողջ աշխարհում։ Մենք մեր հաղորդումների ժամանակ Վարդան բազմից ենք անդրադարձել այդ ընդհանուր ճգնաժամին, որը կարծես պարուրել է ամբողջ աշխարհը, և Թավշյա հեղափոխությունը մեզ հնարավորություն տվեց խոսել նրա մասին, որ կարծես թե մի փոքրիկ դուր է բացվել, որպիսի մարդկությունը սկսի այլ կերպ մտածել, այլ կերպ վարվել, և գուցե հենց Հայաստանի օրինակը դառնա ամբողջ մարդկության համար այդ ճգնաժամի հաղթահարման մոդելը։ Արդեն գրեթե 1 տարի է անցել Թավշյա հեղափոխության ուրեմն սկզբից, և հիմա երևի արդեն կարելի է որոշ չափով այսպես մտածված, կշրադատված, դեպի հետ նայելով հասկանալ, որքանով է Թավշյա հեղափոխությունը արդարացնում թե Հայաստանի քաղաքացիների, թե ամբողջայության և թե հնարավոր է ամբողջ աշխարհի հույսերը։ Երևի թե ձեր խոսքի հենց առաջին հատվածից սկսենք, որ իրականում այն հակասությունները, որոնք գոյություն ունեին և գնալով մոտենում էին խզման կետի, աշխարհով մեկ, նորից հիշացնեմ, ուղղակի շատ հակիրճ, որ սկսվեցին դրանք լրատվական հակադրումից տարբեր երկրների և տարբեր ուժերի միջազգային առումով, շարունակվեցին դրանք տնտեսական հակադրմամբ, վալյուտային, բանկային պատերազմների, կիրառական արդեն պերիֆերիկ պատերազմների, և այս տեսակետից պետք է ասենք, որ այն ամենը, ինչը մենք նշում ենք որպես հակասությունների ուղղակի այսպիսի հաջորդականություն, նրանցից ոչ մեկը մենք չենք տեսնում, որ այսօր լարում է, իջնելու միտումներ է դրսևորում։ Այդպիսի բան առայժմ չկա, և ըստ էության պետք է խոստովանենք, որ աշխարհը անցում է կատարում դեպի նոր իրավիճակի, դրա հետ կապված բոլոր հնարավոր փորձությունները, որով պետք է անցնի աշխարհը և որով միշտ անցել է։ Եվ այս տեսակետից իհարկե եզակի լուսավոր կետերից մեկն էլ այն էր, որ Հայաստանում տեղի ունեցավ Թավշյա հեղափոխություն, անցում, որը իր հետ չբերեց այդ հակասությունների երկի կտրուկ բարձրացումը, և այն ժամանակ էլ մենք հնարավորություն ենք ունեցել նաև ձեր եթերում բազմիցս խոսել այն մասին, որ ինքը գործընթացը գնահատելու ժամանակ իհարկե չենք կարող աչքերս փակել գոյություն ունեցող որոշակի խնդիրներից, բայց այն տեսակետից, որ դուք նշում եք, որ Հայաստանում տեղի ունեցածը կարող է ունենալ նաև համաշխարհային նշանակություն և հնչեղություն, այո, իսկապես այսօր, երբ որ հաշվի ենք առնում, որ միջազգային իրավունքը իր ազդեցությամբ աշխարհով մեկ կտրուկ իջել է, գաղափարաբանական հարաբերությունները երկրների և սիստեմների միջև շատ էական փոփոխության են ենթարկվել, այսինքն նրանք համարյա դեր չեն խաղում։ Արդեն բացահայտ կարելի է ասել, որ մենք ես ենք ուզում, են ենք ուզում, մեր ճնշումը լինելու է, շարունակվելու է, ոչ մի սկզբունքային նշանակություն չունի, թե ինչպիսի փաստարկներ որ կողմից կան, գնալով այդ գոյություն ունեցող գաղափարաբանական փաստարկների ուժի անկման պայմաններում, այնուամենայնիվ մենք սպասում ենք, որ Հայաստանում տեղի կունենար այնպիսի դրական զարգացումներ, որոնք յուրօրինակ
Իհարկե, այստեղ չի ցանկանա չափազանց ցամեջ ընկնել ասել, որ հենց աշխարհի փրկությունը Հայաստանում տեղի ունեցածը պետք է լինի, բայց այնուամենայնիվ որոշակի չափորոշիչներ կարող էին ձևավորվել, որոշակի անցման ուղի կարող էր երևալ, որը համաշխարհային նշանակություն կունենար, որովհետև ամենուրեք ես այսօր ինչքանով որ հետևում եմ, ամենուրեք դեռևս ձևավորված որևէ ալգորիթմային ընթացք քայլ առ քայլ դուրս գալու ստեղծված իրավիճակից, որ ուղություններով դուրս գալու եւս չեմ տեսնում։ Պետք է նշենք, որ հա, մեզանում եւս գոյություն ունեն ինչ-որ խնդիրներ։ Մոտենում է, ինչպես ասում եք, 1 տարին։ Բայց արդյոք հասարակության սպասումների շրջանակը եւ այն խոսումների շրջանակը, որոնք տրվել են այդ հեղափոխական անցման իրականացման ժամանակ, երբ որ ժողովրդի սատարման կարիքը կար եւ ժողովուրդը անվիճելիորեն շատերի համար, նույնիսկ իմ համար ինչ-որ չափով զարմանալի, որ այդպիսի զանգվածային ալիք ժողովրդի, որը թվում էր, թե նու պետքա որ չլինի էլի, որովհետեւ տասնամյակներով այլ զարգացումներ էին տեղի ունեցածում եւ մտածում ես, որ պետք է որ այդտեղ բթացած լինի նաեւ հասարակական զանգվածը, բայց այդտեղ երևաց, որ երբեք, ես միշտ այդ բանն ասել եմ, որ հայ ժողովրդի մասին խոսելը, որ 100%-ով կլինի այսպես, կոտրվածը 100%-ով նրա ոգին ընկճել են եւ այլն, այդպիսի բաներ տեսանք, որ այն երրորդ անգամ հայ ժողովրդը ապացուցեց, որ որևէ տեսակի այդպիսի կանխատեսումները ապարդյուն եւ իզուր բաներ են, որ նա միշտ ի վիճակի, ասենք, ներքին է թրաշեք առանցքը կանգնի ու էլ հետ չտանես նրան, էլ հնարավոր չլինի այլևս հետ տանել։ Բայց պետք է նշենք, որ հա, իսկապես հիմա այսօր, երբ որ նայում ենք, դիտարկում ենք, խոստումների մի հատվածը էլի մնացել է արկախված վիճակում, հասարակական արդարացիության խնդիրը, որը կամայական հեղափոխության կարևորագույն առանցքային խնդիրն է, ինքը նույնպիսի վիճակում է գտնվում հարաբերական, ես նույնիսկ այստեղ կարող եմ ցանկանալ, որ ասենք մի թեթև ավելի պարզ լինի, յուրաքանչյուր հեղափոխության անցման հասարակական արդարացիության բավարար աստիճանը զանգվածի մեջ է։ Ասենք հնարավոր բան չէ, որ ֆրանսիական հեղափոխությունը տեղի ունենար եւ արդարացիության վերականգնման կտրուկ եւ զանգվածային փոփոխություններ հասարակության մեջ չընթանան։ Շատ դեպքերում դաժան ֆրանսական հեղափոխության դեպքում դաժան, մեծ հոկտեմբերյան ռուսական հեղափոխության դեպքում նորից դաժան, համաշխարհային մեծ ազդեցություն ունեցած, բայց այդ զանգվածը պետքա լինի, այսինքն երբ որ մեզանում հասարակական արդարացիություն, զանգված դուք նկատի ունեք քանակը, այսինքն վերականգնվող իրավունքների, այսպես վերականգնվող իրավունքների գոյությունցող հասարակության մեջ անվիճելի դարձած առանձին վերցրած մարդկանց հնարավոր հանցագործությունների, որոնք մի տարի չի որ տարփողվել են մամուլի բոլոր միջոցներով, այս ուղությունների վրա որևէ բան, ասենք, նկատելի չի, այստեղ, ասենք, նախագահ է նստած, երկրորդ նախագահ, չէ, բան չեմ ասելու, երկրորդ նախագահ նստած, ա, բաց են թողել նույնց, հիմա ձերբակալել են, նույնց նստած, ա, հիմա 1001 բան, բայց դրանից դուրս, մի րոպե դուրս դնենք, ասենք դրանից, ինչ քանակությամբ մարդիկ, որոնք առաջնակարգ եւ պաշտոններ են զբաղեցրել եւ տնտեսական, այսպես ասած, հնարավորությունների մեջ են եղել նաեւ պետական հնարավորությունների, ինչ քանակությամբ մարդկանց մասին է խոսքը, որոնք հասարակական գիտակցության մեջ համապատասխանում են, ասենք, պատասխան տալուն այն ամենի համար, ինչ արվել է։ Այս զանգվածը տեսանելի է, զանգվածը տեսանելի չի, չկա ուղղակի որ տեսան, իսկ կա ցանկություն կամ կա այդ ուղղակի, չէ, մենք այստեղ չենք կարող ասել կա ցանկություն թե չէ, երևի թե իշխանությունը ինքը պետք է ասի կա ցանկություն դրա թե չէ, բայց մենք կարող ենք ասել, որ առանց սրա հեղափոխություն ասածը ինքը հարաբերականության դաշտ է մտնում, այսինքն դա հեղափոխություն է թե չէ։ Տեսեք, ես անուններ չեմ տալու, բայց ուրեմն իշխող կուսակցության, այսպես ակնառու ներկայացուցիչների հետ զրույցի ժամանակ, երբ որ մենք խոսում ենք այդ արդարությունը վերականգնելու եւ հատկապես տնտեսական ոլորտում այդ անաշխատ եկամուտներով կուտակած կապիտալի, այդ կապիտալի եւ
ոչ գողացված կապիտալի անարդար մրցակցության իրավիճակի մասին, որ եթե մենք ընդունում ենք, որ նախորդ իշխանությունները իրենց հովանավորչությամբ և ուրեմն բացահայտ թալանին նպաստելու գործողություններով այնպես են արել, որ իրականացել է կապիտալի նախազգուշական կուտակում Հայաստանում հանրային սեփականությունից հետո, և մենք գիտենք, որ ում ձեռքում կուտակվել է կապիտալը, իրեն ճնշող մեծամասնությամբ այդ կապիտալը անազնիվ ճանապարհով է կուտակված, դա կարծես թե ոչ ոք չի վիճարկում, այո, բայց դրանից հետո սկսվում է հաջորդ փուլը, այսինքն մարդը ասում էր, բայց մենք չենք կարող վերադառնալ 90-ական թվականներ, հիմա կա ինչ որ կա, այս մարդկանց ձեռքին կա որոշակի կապիտալ, նրանք հարկատուներ են, խոշոր հարկատուներ են, այդ տեսեք այս խոշոր հարկատուների մի փոքր զանգվածից առաջանում է մեր ուրեմն բյուջետային գումարների մեծ մասը, և հետևաբար մենք չենք կարող նրանց նկատմամբ կիրառել այդպես արդարացի բանի սկզբունքներ, մենք գիծենք քաշում այստեղից, համարում ենք, որ կային այն ինչ որ կա, և դրանց հետո դնում ենք խաղի օրենքները, որպեսզի ոչ ոք այլևս այդ օրենքները չխախտի։ Գիտեք, եթե մի ֆունդամենտալ հարց կա, չնայած դրանից առաջ ցանկանայի անդրադառնալ նաև այն հանգամանքին, որ կամայական հանցագործության անպատժելիություն ծնում է նոր հավակնություններ։ Այսինքն դա պարտադիր չի, որ ծնվի այդ հավակնությունները, հենց նույն մարդկանց մեջ շարունակվի իրենցով, բայց եթե օրինակը դա է հասարակության մեջ, դա արդյոք մեսիջ չի, որ հա, դա հիմքը չի նրա, որ շարունակվելու է նաև այդ, երևի թե նոր դեմքերով էլ։ Այսինքն եթե դուք կարողանաք ինչ-որ ձևով կապիտալը կուտակեք, եւ նա ձեզ ներելու է, իսկ ինչու ոչ, եթե այնտեղ ներվել է, ինչի պետք է մի ուրիշ անգամ չներվի, ինչի՞ց ելնելով։ Սա շատ սկզբունքային խնդիր է, եւ որը կարծես թե սկզբունքային է, այստեղ գոյություն ունի նաեւ շատ լուրջ այլ հարց։ Տեսեք, ես պատահական դա չասեցի, որ տեսեք, մենք պարբերաբար ասել ենք, եւ դա 10-րդ դարի մտածողության երևի թե արգասիք էր, որ կամայական արտաքին քաղաքականությունը դա ներքին քաղաքականության շարունակությունն է այս կամային մեթոդներով։ Ձևակերպում է այսպես քաղաքագիտական, բայց այսօր աշխարհը խիստ փոխվել է։ Այսօր մեր նման երկրներում, եւ ավելի մեծ նույնիսկ երկրներում, ինչպես ասենք Ֆրանսիան է, ինչպես ասենք Գերմանիան է, շատ բան կախված է նրանից, թե արտաքին ազդեցությունը ինչպեսին է։ Այսինքն բոլորը ասում են, եթե ինվեստիցիաներ, ներդրումներ գալիս են երկիր, այդ երկրի վիճակը լավ է, նաեւ վիճակի է սպասարկել այս, այն, այն։ Ուրեմն այսօր փոխվել է այնպես, որ երկրի ներքին զարգացումները շատ բանով պայմանավորված են, հատկապես տնտեսական զարգացումները, եւ այս տեսակետից լավ պատկերացնելի է, չէ՞, որ եթե մենք արդարացիության վերականգնման խնդիրը չենք լուծում, այդ նշանակում է մենք ունենք արտաքին գերհզոր ներազդեցության դաշտ, որը կամայական փոփոխություն երկրի ներսում ի վիճակի է իրականացնել։ Այսինքն եթե մնում են այն մարդիկ, ովքեր իրականացրել են այդ ամենը իրենց ռեսուրսներով, հնարավորություններով, ես կոչ չեմ անում այդ մարդկանց հանդեպ ուղղակի ինչ-որ բռնությունների, դրա մասին չի խոսքը, խոսքը նրա մասին է, որ համանման իրավիճակներում ինչ ելքեր են եղել, օրինակի համար, օրինակ վերը ինչպիսի ելքեր են եղել այլ երկրներում, օրինակ Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունը միացել է Գերմանիայի ֆեդերատիվ հանրապետությանը, դեմոկրատական հանրապետությունում կան մարդիկ, ովքեր գործել են ինչ-որ հանցագործություններ, այսինքն որ մարդիկ փորձել են անցնել սահմանը, կրակելու հրաման են տվել, կրակել են, տեղի ունեցել ներքին այլախոհության ճզմում, ճզմում բառից բուն իմաստով ռեպրեսիվ մեխանիզմի միջոցով, եւ ինչ արեց Գերմանիայի ֆեդերատիվ հանրապետությունը, բոլոր այն մարդիկ, ովքեր որ կային այս դաշտում, այդ մարդկանց հանդեպ կիրառվեց մեղմ արդարադատություն, այսինքն օրինակի համար Էրիխ Հոնեկերին, հա, լավ հիշում եք երևի այդ պարագլխին դեմոկրատական հանրապետության, բերեցին Ռուսաստանից, ամեն գնով բերեցին Գերմանիա, դատեցին, ժամկետը տվին, հետո հայտարարեցին, որ այդ մարդը քաղցկեղ ունի, եւ դրանից ելնելով նրան թույլ ենք տալիս, որ մեկնի Չիլի իր աղջկա մոտ եւ այնտեղ ավարտի իր օրերը։ Էգոն Կրենցին, ասենք, գերմանական կոմունիստական կուսակցության ղեկավարին, 3 տարով նստեցրեցին բանտ, հետո բաց թողեցին, այսինքն ժամկետը այնպիսին էր, որ հասարակության մեջ չմնա այն պատկերացումը, որ
կալի արժեք անպատժելիություն։ Այդպիսի բան պետքա չլինի։ Հիմա Ամերիկայում գործերի քանի տոկոսն է հասնում դատարան։ 5 100-ից մոտ 5%-ն է հասնում դատարան։ Այսինքն դրան նախորդում են նախա դատարանային, նախա դատական պայմանավորվածությունների փուլը։ Դատախազության աշխատանքի արդյունքում այս մարդու արջև դրվում է, որ հիմա եթե քեզ այս գործերով տարանք հաստրեցինք դատարան, 18-ից 20 տարի ես նստելու։ Արի կլինի պայմանավորվենք 6 տարի քեզ տանք, իսկ մնացածը, այսպես ասած, մենք կհետևենք, որ որևէ ավելորդություն չլինի, երբ որ դու նստած կլինես, եւ եթե կլինես օրինակելի, միգուցե եւ ավելի կարճ ժամկետում դուրս գաս։ Հակառակ դեպքում հնարավոր չի լինի արդարացիությունը հասարակական այնտեղ սպասարկել այդ աներևակայելի, ասենք, քանակի քրեական գործերի շրջանակում։ Այսինքն միշտ գոյություն ունի այն մեղմ տարբերակը, որ մենք բերեցինք երկու օրինակ ուղղակի, որը հասարակական գիտակցության մեջ փաստում եւ ֆիքսում է, որ անպատժելիություն չկա հասարակության մեջ։ Չկան անձինք, ովքեր օրենքից վեր են կամ դուրս։ Այսպիսի բան գոյություն չունի։ Ուրիշ հարցավոր օրենքը կարող է լինի մեղմ, ուրիշ հարցավոր հասարակությունը պետք է հաշվի առնի այն, որ առանց արյուն հեղելու տեղի է ունեցել անցում։ Ինչից ելնելով համեմատաբար պետք է լինի ավելի մեղմ վերաբերմունքը, քան թե եթե ասենք լինում էր, ասենք օրինակ ֆրանսիական հեղափոխության ժամանակ, չգիտեմ, անգլիական հեղափոխության ժամանակ պետք է թակավորին բերենք, բոլորի աչքի առաջ գլուխը կտրենք, որովհետև դե ազգի դեմ ինչ որ բաներ է արել, դա հանցանքի շրջանակն է, դատարանն էլ անվիճելիորեն շարունակում է այդ, այսպես ասած, ով կարող է նման որոշումներ ընդունել։ Սա շատ հետաքրքիր բան եք ասում դուք, բայց ըստ երևույթին ես չգիտեմ այդ փաստերը, դուք ինքներդ կնշեք, ըստ երևույթին այն մարմինը, որը որ պիտի այսպես քաղաքական եւ այսպես խոր վերլուծության տեսակետից ընդուներ ավելի մեղմ կամ ոչ ավելի մեղմ որոշումներ կախված նրանից, ըստ երևույթին այդ մարմինը չէր կարող լինել, օրինակ, Գերմանիայի դեմոկրատական հանրապետության դատարան։ Ես ինչի համար եմ ասում։ Մեզ մոտ փաստորեն նման, ոչ միայն նման մոտեցում չկա, նման մոտեցումը կրող մարմինն էլ գոյություն չունի դեռ։ Որովհետև մեզ մոտ դատական համակարգը մնացել է այն նույն դատական համակարգը, որը երկար տարիներ նպաստում էր այդպիսի անձագործությունների։ Գիտեք, կամայական համակարգը այս առումով շատ լուրջ փոփոխությունների կարող է ենթարկվել։ Մեր հարևան Վրաստանը ձեզ օրինակ էլի, ասենք Սահակաշվիլիի ժամանակ հանգարց որոշեց, որ դատավորների փոխումը ու վերջ։ Էլ հաշվի չի առնում, Գերմանիան բողոքեց, որ մեր մոտ կրթություն ստացած 100 եւ ավելի դատավորներ դուք անում եք աշխատանքից եւ Ամերիկայում կրթություն ստացածներով եք փոխարինում։ Հարցը հասավ մինչեւ միջազգային ինչ որ սկանդալի, ուղղակի ներկայիս պրեմիեր-մինիստրը Գերմանիայի ուղղակի հայտարարեց, որ ինչ չեք անում, ես մեր մոտ կրթություն ստացա, դուք պետք է այդ մարդկանց ցույց տաք, որ իրենք խախտել են, անազնվություն են թույլ տվել, են արել, բայց միևնույնն է, դա հնարավոր է այն դեպքում, երբ որ լեգիտիմություն ունի իշխանությունը, իշխանությունը այսօր ունի լեգիտիմ, կարող է ասենք, որ դա անհատի լեգիտիմություն է հիմնականում, ոչ թե թիմի համակարգի, չէ, անհատի այնքան մեծ լեգիտիմություն է, որը տարածվեց ամբողջ այո, համախոհների կուսակցությամբ։ Դա իր մեջ ուրիշ վտանգներ էլ է պարունակում, դրան հիմա չանրադառնանք, ուղղակի նշենք մի հանգամանք, որ ինքը անհատնելը, ասում է, անցումային արդարադատություն է պետք։ Իսկ ի՞նչ է այդ անցումային արդարադատությունը, եթե ոչ գոյություն ունեցող հասարակական գիտակցական մոտեցման նրանում կայացած գնահատականների մեր դեպքում անվիճելիորեն համեմատաբար ավելի մեղմ դրսևորում այն մարդկանց հանդեպ, ովքեր խախտել են օրենքը։ Բայց անպատժելիության տարբերակը, որպես այդպիսին, դա հասարակության փլուզման, հասարակության ետընթացի հիմքն է, որովհետև այդտեղ կանգնում է հարց. ուզում ենք թե չէ, իսկ ինչու ես կասեցրել արդարադատությունը, եթե դու ինքդ հետո չես խախտելու օրենքը։ Շատ լավ, անցումային արդարադատության մասին մենք խոսենք գովազդային ընդմիջումից անմիջապես հետո, իսկ հիմա գովազդային դատար։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք ուղիղ եթերում զրուցում ենք քաղաքական վերլուծաբան եւ փիլիսոփա Վարդան Խաչատրյանի հետ։ Մեզ կարելի է զանգահարել Կալիֆորնիայից 8189765312 հեռախոսահամարով,
Հայաստանից 060 35 31 հեռախոսահամարներով։ Հիշեցնեմ նաև, որ մեր հաղորդումը ուղիղ եթերում հեռարձակվում է նաև YouTube և Facebook սոցիալական ցանցերով, այնպես որ դուք կարող եք մեր հաղորդմանը հետևել և այնտեղ, թողնելով այնտեղ հարցեր և մեկնաբանություններ։ Պարոն Խաչատրյան, մենք հաղորդման նախորդ հատվածում հասանք շատ հետաքրքիր մի հարցի, որը կարծես թե արկախված է մնում և այսօր կարծես թե որևէ մշակումներ համայն դեպս անցումային արդարադության մասին, այն խոստումների իրականացման ուղղությամբ, որը որ Թավշյա հեղափոխությունը անում էր ի սկզբանե, կարծես թե չկան։ Հնարավոր է, որ այդ մշակումները իհարկե կատարվում են ինչ-որ փակ դռների հետևում, ինչ-որ կաբինետներում, դեռ չեն հասել են մակարդակի, որ հանրությանը ներկայացվեն։ Չեք կարծում արդյոք, որ սրանով իսկ խախտում է նաև երկրորդ խոստումը Թավշյա հեղափոխության, այն է որոշումներ ընդունել թափանցիկ և խորհրդակցելով ժողովրդի։ Ես միանշանակ պետք է ասեմ, որ եթե փակ դռների հետևում ընթանում են այդպիսի զարգացումներ, դրանք անթույլատրելի են հետ հեղափոխական շրջանում։ Ելնելով նրանից, որ հեղափոխությունը երբ որ իրականացվել է, իշխանությունը վերցրած ուժը կարիքը ունի լուրջ տևական լեգիտիմացիայի ժողովրդի աչքում։ Այսինքն այդ դեպքում թափանցիկության բացառումը բարձրագույն իմաստով հակացուցված է տվյալ իշխանությանը, և բացի դրանից հասարակական տրամադրությունները այստեղ շատ մեծ դեր են խաղում, այսինքն հասարակությունը պետք է կենթանի արձագանքի այդ քննարկումներին, նրանցում պետք է ներառված լինեն բավականին լայն ուժեր, եսի նկատի ունեմ մասնագետների տեսակետից, պրոֆեսիոնալների, որոնք ի վիճակի են, ասենք, այդ ամենը բարձր մակարդակի վրա իրականացնել, և միայն այդ տարբերակով է, որ ասենք չմոռանանք էլի գոյություն ունի այսպիսի պոստուլատ, որ եթե դու վիրաբուժական միջամտության պետք է գնաս հասարակական մարմնի վրա, իսկ դա վիրաբուժական միջամտություն է անկախ որևէ բանից, և հեղափոխությունը իր մեջ կրում է վիրաբուժական միջամտության, ասենք, միտումը հասարակության հետ հարաբերություններում, այստեղ թափանցիկությունը արքի կարևոր կետերից մեկն է, և այդ շեշտը փոխելը անթույլատրելի։ Հիմա տեսեք, փորձեք փոքր օրինակների վրա վերլուծել, թե որքանով է դա հաջողվում։ Տեսեք, վերցնենք, ասենք, օրինակ, երեկվա, երեկ չի առաջորդվա, Հայաստանը, այսպես խառնող իրադարձությունը այդ օպերայի շուրջը եղած սրճարանների ապամոնտաժման խնդիրը։ Մենք գիտենք, որ բազմիցս միտինգներում մարդիկ ելույթ են ունեցել, պահանջել են դրանց ապամոնտաժում, և ըստ էության դա կարելի ասել, որ կա հասարակական պահանջ նման ապամոնտաժման։ Ինչ որտեղ այդ պահանջը հիմնավորվում է նաև այսպես արդարության վերականգնման ինչ որ թեկուս փոքրիկ խնդրով, որովհետև բոլորիս էլ պարզ է, որ ուրեմն այդտեղ սրճարաններ բացած մարդկանց մեջ պատահական մարդիկ չեն եղել։ Եվ մի բան էլ հիշեցնեմ, էլի, որ այդ հանրահավաքների ժամանակ այդտեղ դրվում էր բարձրաձայն երաժշտություն, որպեսզի խանգարեին հանրահավաքներին, մինչև կոնֆլիկտ չեր լինում, ասենք, ես հասկացա, որ դա նաև քարեր նետածիմ, ինչպես ասում են, հողամասը, որտեվ ես էլ եմ այդ հանրահավաքները անցկացնողներից մեկը եղել, և բազմիցս ասել ենք, որ, և վերջին հաշվում բերեք, այստեղ հասկանանք, որ մենք խորը հոգևոր հիմքերով ժողովուրդ ենք, մշակութային հիմքերով ժողովուրդ ենք, և այդ աներևակայելի բացառիկ քերթվածքը, որը օպերայի շենքն է ինքը, էլի, դա միշտ ես հիշում եմ, էլի, որ ինքը Կոլիզեի և Զվարթնոցի յուրօրինակ հանճարեղ սիմբիոզն է, և հանկարծ բոլոր կողմերից դիտարկել հնարավոր չի, էլի, որովհետև ամեն տեղ ինչ-որ դրված օբյեկտներ են, այսպես ասած, և այդ օբյեկտները փակում են այդ հազարամյակներով եկած և հանճարի պրիզմայով անցած բացառիկ ճարտարապետական կոթող։ Այդ նույնը ոնց որ հիմա ասենք, մենք գնանք Կոլիզեի շուրջը, սկսենք կառուցել ինչ-որ բաներ, որոնք բարձրության այն մակարդակի վրա դնենք, որ տեսադաշտը փակենք, որևէ մեկը թույլ կտա, որևէ մեկը
Լենինգրադում, տեսեք, այն ժամանակ խորհրդային իշխանության տարիներին այդ գոյությունները Դվարցովայա պլոշից, որ ասում էին, շենքերը ինչ-որ մակարդակ էին, որոշեցին կողքին բարձրարկ շենքեր կառուցել, ժողովուրդը բունտ արեց, խորհրդային իշխանության օրոք կասեցրին շինարարությունները, թույլ չտվեցին, որ անեն, որովհետև դա այդ տվյալ քաղաքի դիմագիրն էր, հիմա կա մեկը, որ մեր մեջ վիճարկի, որ դա մեր քաղաքի դիմագծի գլխավոր, այսպես ասած, առանցքային տարերից մեկն է, ինչ ենք խոսում, միշտ ասել ենք, ուզում եմ քննարկեմ հենց դա, հասկանում եմ, որ դուք հիմնավորեցիք այդ հասարակական պահանջի արկայությունը, որը ոչ ոք կասկածի չի ենթարկում, բայց միևնույն ժամանակ, ուրեմն այս երկու օրը դիտելով, թե ինչպես է դա արվում, ես կարծում եմ, որ բազմաթիվ մարդկանց մոտ հարցեր առաջացան, ու հարցը նա չէ, որ դիմադրություն կար, երևի բնական էր, որ որոշակի դիմադրություն էլ պիտի լիներ, էլի խնդիրը հետևալին հանգեց, որ կարծես թե որոշումը ընդունվեց, առաջ որոշումը ընդունվեց, հետո ուրեմն նոր սկսեցին քննարկումը, այսինքն հասարակական գիտակցությունը մշակված չէր գոյություն ունեցող ընթացքը արդարացի դիտարկելու համար, սա ես կարող եմ ասել, որ ասենք իշխանության միգուցե անփորձության հետևանքն է, որովհետև առաջին հերթին պետք է ներկայացվի, պետք է դա լայն քարոշչական շրջանակում պատվաստվի նաև, թե որ քայլերն են մեկը մյուսից հետո առավել օպտիմալը, որովհետև եթե այնտեղ կա 300 աշխատող, ճիշտ է, դե հիմա գրում են, որ ասենք 300 աշխատող չի էլ կարողնում, որովհետև այսպես ասած պետական ռեստրում, որտեղ գրանցված են այդ հիմնարկությունները, 300 չկա 30, հալա կա 30, կա 20, հա, խնդիրը դա չի, խնդիրն այլ բանա, որ հասարակության մեջ ներկայիս իշխանության գործունեության արդարացիությունը, նրա խնայողականությունը հասարակության հանդեպ լինի անվիճելի և առերը թողակի, որ հա, ակնբախ բան է։ Շատ լավ, երկրորդ հարցն եմ ուզում ձեզ տալ, որ ինձ թվում է շատ այսպես ակնառու էր, տեսեք, ուրեմն երեք և պաշտոնյան, որ այնտեղ հիմնավորում էր, թե ինչու են կանդում, արդարացնում էր ամբողջը, և ուրեմն ոստիկանների գործողությունը և այլն, բոլորը խոսում էին օրինականության մասին, ոստիկանի օրինական պահանջին չի ենթարկվելու համար տարվեց, և այլն, և այլն, և այլն, բայց ես ուզում եմ հիշել մի բան, որ սրանից ընդամենը մեկ տարի առաջ այդ ոստիկանները նույն օրինականությամբ, նույն օրինական պահանջով փաստորեն բռնություն էին գործադրում, Թավշյա հեղափոխականների նկատմամբ, հետևաբար այդ նույն բառապաշարը, նույն մոտեցումը, նույն գործողությունները ստեղծում են որոշակի այսպես ստերոտիպ, որ կարծես թե նույն մեքենան նույն ձևով է աշխատում անընդհատ, այնտեղ կապ չունի թե ով է, հիմա նույնիսկ կարևոր չի թե արդարացի է ուրեմն այդ պահանջը թե ոչ, իրականում ես կարծում եմ, որ Թավշյա հեղափոխությունը թույլ չպիտի տար, որպիսի ընդհանրապես լիներ նման դիմադրություն, այդ Թավշյա հեղափոխությունը պիտի հասներ նրան, որ այդ սեփական հատերը պարզապես իրենք, իրենց միջոցներով, իրենց ուժերով, իրենց ուրեմն այդ բաները քանդեին, տանեին, և մի ուրիշտեղ թե տրամադրվեր տեղ չէր, այդ մտնոլորտը Թավշյա հեղափոխության մտնոլորտ չէր, գիտեք, այդտեղ դուք շոշափեցիք մի շատ կարևոր հանգամանք, շատ ես այստեղ ուղղակի երկու կարմիր գծով կգծեի դրա տակ, որ կամայական հեղափոխության անդառնալիության խնդիրը լուծում է նախորդող իշխանության մեխանիզմի խորը ռեֆորմացիան ռադիկալ դեպքերում ուղղակի նրա փշրումը, ասենք եթե տեղի է ունեցել սոցիալիստական հեղափոխություն, նրա հաղթանակը պայմանավորված է եղել նախորդող իշխանության մեքենայի ոչնչացմամբ, ինչպես Ռուսաստանում, ասենք Կուբայում, կամայական տեղ կարող եք դիտել, բայց նրա խորը ռեֆորմացիան, ասենք երբ որ տեղի է ունեցել այսպիսի անցավ անցում, բայց միևնույն է այդ մեխանիզմի կիրառական դրսևորումը բոլոր էկրանների վրա խոսում է այն մասին, որ ինքը մեքենան որևէ փոփոխության չի ենթարկվել,
դեռ ավելին պետք է այդտեղ ասել, որ օրենքների մեջ էլ պետք է փոփոխություններ լինեն, որ հանկարծ չգան ու նույն բաները մեր ընկելի չլսենք, այսինքն հասարակությունը ականջալուր չլինի նրան, որ այս նույն վիճակն է, ըստ էության ի՞նչ է փոխվել, որ եկել են, էլի ասում են, էլի այդ կարմիր բերետավորներ, էլի ֆիզիկական բռնություններ, էլի տանել բերել։ Հա նույն մարդկանց դեմքերն էլ են նույնը ախր։ Էդը մի կոմ դրած էլի, որ դեմքերն էլ նույնն են։ Ըստ էության մարդիկ հա տեսել են, անթա տրանսլացիա է ընթացել այն ժամանակ, այդ նույն դեմքերը տեսնում են ըստ էության։ Ոգ մի ուծ է փոփոխության տարբեր պաշտոնների, բայց պետք է օբյեկտիվ ունենք այս տեսակետից էլի, որ իսկապես այդ մեխանիզմի կիրառումը ինքը ծանր հետք է թողում, ծանր շերտադրում է կատարելու ներկայիս ձևավորվող իշխանության վրա։ Չմոռանաք, որ ձևավորման փուլն է, էլի, եթե այստեղ այդ շերտադրումը տեղի ունեցավ, նրա ձևավորման ամենաքիչը ստրուկտուրալ կազմը լինելու է եղծված։ Այսինքն այն գաղափարների, այն հույսերի, այն ձգտումների հետ, որոնք ժողովուրդը հանդես է բերել, գնալով մկրատի նման հեռանալու է դրանից։ Հիմա ես շատ փոքրիկ օրինակ բերեցի, որովհետև ընդ որում այս օրինակում կարծես թե հանրության մեծամասնության մոտ կատարվող գործողությունների արդարացիությունը կամ օրինականությունը, ինչպես կուզեք անվանեք, ես խուսափում եմ այդ օրինական լինելու բար, որովհետև վերջի վերջո ուրեմն այդ տնտեսավարող սուբյեկտներն էլ էին օրենքով վերցրել այդ տարածքը։ Միշտ չի որ, բայց հա մի մասը կարևոր չէ, այստեղ այլ հարցա, որ պաշտոնյաները ձգել էին այդ օրենքը իրենց բանը։ Չէ, միայն դա չի։ Ես այն ժամանակ, երբ որ պատգամավոր եմ եղել, ես հարցումները ուղարկել եմ եւ ստացել եմ, որ թերևս եզակի շինություններ, իսկ միգուցե ոչ մի շինություն, այսպես կոչված նորմատիվների բավարարման տեսակետից կանխավ փաստաթղթեր չի ունեցել։ Այսինքն արդյոք ջրագծի թողունակությունը այդտեղ այնպիսին է, որ կարելի է այդտեղ կառուցել օբյեկտ։ Չէ, ես հասկանում եմ, բայց հետո կոյուղին է օրինականացվել։ Չէ, հետո այդ հետին թվով։ Այո։ Հետին թվով։ Հիմա տեսեք, ես դա չեմ ուզում ասեմ, օրինականությունը չեմ ուզում։ Ուզում ասեմ, այդտեղ էլ շատ ինչ որ խորամանկություններ կան, բան կա։ Ես բան չունեմ ասելու, բայց հիմա տեսեք, նրանց պայմանագրերի մեջ, ինչպես նշեց երեք քաղաքապետը իր ելույթում, կար մի կետ, որտեղ համայնքը իրավունք ուներ ցանկացած պահին այդ բանը այդ պայմանագրի չերյալ համարել, ինչի իրավունքից ինքը օգտվում է։ Եվ խնդիրը գիտեք ինչն է, խնդիրը այն է, որ ուրեմն եղանակը, որով դա կատարվեց, դուք անփորձություն անվանեցիք, դուք ասացիք, որ չի նախապատրաստվել հանրային կարծիք եւ այլն, եւ այն բացասական երանգները, որ ստացան այս երկու օրը եւ այսօր եւս ստանալու են, որովհետեւ իմ տեղեկություններով ուրեմն շարունակվում է այդ ապամոնարժման աշխատանքները եւ շատ հնարավոր է ցավոք սրտի այսօր եւս այդ թեման լինի ուրեմն լրատվամիջոցների այսպես կենտրոնական թեման։ Փաստորեն սա մի սկզբունքի խախտման հետևանքով է, այն որ ուրեմն հանրությունը խոստացել էր անել ռեֆերենդումներ, անել հարցումներ, անել իրանց գործողությունը հիմնավորող ուրեմն նախապատրաստական աշխատանք, որը չի կատարվում։ Բայց սա ընդհանրապես մեկ օրինակ է։ Ես կարող եմ բազմաթիվ այդպիսի օրինակներ նշել նոր իշխանության գործողություններում, որոնք որ էլի նախապատրաստված չեն։ Ասենք նույն հարկային օրենսդրության այդ փոփոխությունը, որը որ համեմատաբար ավելի շատ է քննարկվել, նախարարությունների կրճատումը, նախարարությունների կրճատման մասին որոշումը, գիտեք ինչ, այդտեղ էլ պետք է լինի, չէ՞։ Ասենք դու պետք է բերես ցույց տաս, թե ինչն է եղել սխալ սակավ ու թերի, եւ պետք է ցույց տաս, թե ուր են գնում քայլ առ քայլ։ Հիմա երբ որ Սփյուռքի նախարարության մասին խոսում ենք, դա մի քիչ իմ կարծիքով զավեշտել է իր մեջ գրում, էլի, երբ որ Սփյուռք Հայաստան հարաբերությունները կարիքը ունեն բազմաթիվ ինստիտուտների խճապատկերի, որպեսզի ներդաշնակ լինի, մասնավորից սկսած կիսապետականով, պետականով ավարտած որպես նախարարություն,
մենք վերստում, ասենք, հակառակողությամբ տանում ենք զարգացումներ, ուրեմն մենք կարդինալ պատկերացում այն մասին, որ սփյուռքը ֆանտաստիկ այն ռեսուրսն է, որը ի վիճակի է երկիրը դուրս բերել այսպես կոչված անկման կորից եւ զարգացման ակոսի մեջ վերադարձնել, չենք պատկերացնում։ Այդքան չենք պատկերացնում։ Եթե դե այդքանը չենք պատկերացնում, մնացածը ինչ խոսքը։ Գիտեք ինչ, Վարդան, այստեղ մի հատ շատ հետաքրքիր բան կա։ Ասենք սփյուռքի նախարարությունը իսկ շուրջ 50-60 աշխատակիցներով, որը կրճատվեց եւ լինելու է սփյուռքի հանձնակատարի գրասենյակ։ Հա։ Հիմա մենք չգիտենք այդ սփյուռքի հանձնակատարի գրասենյակը կարող է 100 աշխատակից պիտի ունենա։ Հասկանում եք, եթե ինքը գործառույթները անելու է ուժեղացնելու է, շատ հնարավոր է Նիկոլ Փաշինյանը իր հետ կայլով ընդամենը ուզում է ուժեղացնել սփյուռք Հայաստան կապը։ Եվ իր նախագծած այդ գրասենյակը ինքը ոչ միայն վարչապետին գից է, ավելի շատ լիազորություններ ունի, սա ունի նա, այլև ունի համապատասխան քանակությամբ աշխատակիցներ, որ լրիվ այդ ֆունկցիաները դեռ մի բան էլ ավել կվերստի վրա, բայց մենք դրա մասին չգիտենք, որովհետև էլի որոշումները կատարվել են պաստորեն առանց լայն քննարկումների։ Չէ, բայց նաև հնչեցվել են այնպիսի դրույթներ, որ էքստենսիվ է, որ մարդիկ կան այնտեղ, որոնք չեն աշխատում, այդ չաշխատող մարդկանց պետք է, քանի որ մենք ընդհանուր, ընդհանուր ծրագիր է, այսպես ասած, գոյություն ցող բյուրոկրատիայի կրճատումն է, այդ հիմա բայց մի բանը խոստովանենք, էլի, որ այս տեսակետից ինստիտուտի ու ինստիտուցիոնալ մակարդակի տարբերությունը առաջացել գոյություն ցող սփյուռքի նախարարության եւ դրան հաջորդող հիմա այս ինչ որ կերպ կոսմետիկ տարբերակներով, երբ որ փորձում ենք շո մի բան ցույց տալ, որ հա կլինի ավելի լավ, բայց ինչի՞ց ելնելով կլինի ավելի լավ, երբ որ մենք տեսեք այն ժամանակ, երբ որ մենք ստեղծել ենք այդ նախարարությունը, այսինքն նախարարությունը ստեղծվել է, այդ ժամանակ աշխարհում 6-7 երկիր է ունեցել համանման նախարարություն, երկու պետական կառույց ունեցել է հետագայում Սերբիան, այսօր 55-ը ունեն։ Այսինքն շատ հասկանալի է, որ սփյուռքի գոյությունը նրա կապը երկրի հետ, երկրի կշռի կտրուկ բարձրացման մասին է խոսում։ Հակառակ դեպքում 55 երկիր 7-ի համեմատ չի առաջանա, էլի։ Շատ հետաքրքիր, ուրեմն տվյալներ տվեցիք դուք։ Պաստորեն այս 10 տարվա ընթացքում այդպիսի սփյուռքի նախարարությունները, այդպիսի զարգացումը, այդպիսի պետական ինստիտուտները, որոնք սփյուռք են սպասարկում, դարձել են 55-ը, 55 երկրի։ Այսինքն միջազգային միտումը այսպիսին է։ Կանդրապատճառները հիմա չեմ ուզում շատ մանրամասնել, ուղղակի նշենք, որ դա նույնն է, որ դուք ձեր ունեցած ռեսուրսը ի վիճակի չլինեք դարձնել կիրառական ընթացքի հիմք։ Իսկ հիմա պատկերացնենք, էլի, Սերբիան ուներ երկուսը, մեկը հիմա ստիպված է փակել, որովհետև չունի ինքը այդ սփյուռքը։ Այսինքն այդ սփյուռքը, որը ի վիճակի է համաշխարային զարգացումների շրջանակում ապահովել ռենոմե երկրի համար, ինքը չունի։ Նույնը կարելի է ասել, ասենք, տարբեր ուրիշ երկրների, որոնք ունեն, պահում են, բայց այդ ազդեցությունը ինչ որ մենք կարող ենք ունենալ, չեն էլ կարող ունենալ։ Ու հանկարծ մենք վերցնում ենք, եւ ինչ որ ես նորից եմ կրկնում, մենք պետք է հրաժարվենք այդ պատկերացումից, մենք պետք է այսօրվա ժամանակների պատկերացումների վրա խառսենք, էլի, ես ձեր հաղորդումների ժամանակ մի քանի անգամ հնարավորություն ունեցել եմ ասելու, որ ներկայիս աշխարհը գերբարդ աշխարհ է, նրանում պարզ լուծումներ, բերեք հանենք, գումարենք, մի բան կստանանք, չի լինելու։ Այստեղ անհրաժեշտ են պրոֆեսիոնալ բարձրագույն մակարդակի գործողություններ եւ պարզ պատկերացնել, որ սփյուռքի հետ ներդաշնակությունը լրջագույն փոփոխությունների, նոր տիպի ինստիտուտների սփյուռքում գոյություն ունեցողի ինստիտուցիոնալ մակարդակի բարձրացման հետևանք միայն կարող ալնել։ Չի կարող լինել դա պարս ընթացքի որոշումների գումարման ու համման հետևանքներով։ Էսի բան չի նմուղ։ Շատ լավ, Արտան, ես առաջարկում եմ մենք գրքին դուրս գանք գովազդային դաթարի, որից հետո կխոսենք սփյուռքի հնարավոր կապերի զարգացման մոդելների մասին։ Մենք հեռախոսազանգեր ունենք, ես հորդորում եմ մեր հեռուստադիտողներին, ովքեր հիմա զանգում են, մնալ գծի վրա, անմիջապես գովազդից հետո մենք կփորձենք պատասխանել մեկ կամ մի քանի հեռախոսազանգի։ Սիրելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ դուք դիտում եք Նորանտապանը, իսկ մենք ուղիղ եթերում զրուցում ենք քաղաքական վերլուծաբան եւ փիլիսոփա Վարդան Խաչատրյանի հետ։ Ինչպես ես խոստացա, հիմա մենք կարող ենք մեկ հեռախոսազանգ ընդունել, Վարդան,
Որից հետո կփորձենք շարունակել մեր զրույցը Հայաստան-Սփյուռք կապերի հնարավոր զարգացումների հետ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Մի փոքրիկ հարց խնդրեմ Երևանյան ձևով։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը մինչև հիմի Սերժին չի գտնում Ռոբերտին։ Ձեր գարձիկով կարողա իշխանապողության օրերին եղել է ինչ որ համաձայնություն Փաշինյանի եւ Սերժի միջև, որ ես իշխանությունը գզիչեմ պայմանով, որ դու ինձ մի գտնի։ Այդ կամ բան կմնանք ձեզ լսող։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ոքե, այսպես ասենք, էլի, եթե դուք ի նկատի ունեք մասնավորին, այսինքն անձերի միջև տեղի ունեցած ինչ որ խոսակցությունը, դե մեզնից ոչ մեկը երևի թե մինչև վերջ չի իմանա, թե ինչ խոսակցություն է տեղի ունեցել անձերի միջև, եւ գնահատել դա հնարավոր չի, բայց այդ դեպքերում որպես կանոն անձերի միջև խոսակցությունը բավարար չէ։ Այսինքն համանման խոսակցությունները պետք է տեղի ունենան երաշխավորների ներկայությամբ, եւ այդ առումով ասենք արդեն դրանք պարտավորեցնող կարող են լինել ապագա իշխանության համար, եւ միայն այդ դեպքում կարող են ընդունվել որպես ապագա անվտանգության, ապագա հնարավորությունների, ապագա բռնաճնշումներից դուրս լինելու երաշխիք։ Հակառակ դեպքում ասենք երևի թե այն արագությունը, որով ասենք հրաժարական տվեց իշխանությունը, խոսում է այն մասին, որ ըստ էության 2 օրվա ընթացքում իշխանությունը հրաժարական տվեց, դա խոսում է այն մասին, որ թերևս երևի ինչ որ երաշխիքներ ստացած պետք է լինեին, որովհետև դժվար է պատկերացնել, որ իշխանությունը հենց այնպես ելնելով, այսպես ասենք, ալտրուիստական մոտեցումներից հրաժարական տա իշխանությունից այն այնպիսի երկրում, ինչպիսին Հայաստանն է, ի նկատի ունեմ փոքրիկ համեմատաբար երկրում, որում ասենք բոլորը բոլորին ճանաչում են ըստ էության եւ հասանելիության դաշտում են բոլորը որպես այդպեսին, էլի դա Ռուսաստանը չի, որ ինչ որ դե Սիբիրը մի բան է, չէ՞, Ուրալից էս կոմ մի ուրիշ բան է, այդպիսի բաներ քանի որ չկան, ինքը պետք է լինի, այո, երաշխիքների ինչ որ սեղանին դրված երաշխիքների վավերացում, բայց դա ինչպիսին, դա եւս երևի թե շատ ավելի ուշ կիմացվի կամ չի էլ իմացվի, որովհետեւ այդպիսի պայմանավորվածությունները որպես կանոն փակ են մնում։ Հասկանալի է ձեր պատասխանը, ես կուզենայի իմ կողմից մի փոքրիկ լրացում անել բոլորովին այլ կտրվածքով։ Տեսեք, մարտի 1-ի ուրեմն գործով Նիկոլ Փաշինյանը բազմիցս իր այսպես երկարատև պատգամավորական գործնական ժամանակ, ընդդիմադիր գործնական ժամանակ բազմիցս խոսել այդ մասին, որ եւ հետամուտ է եղել տարբեր ճանապարներով այդ մարտի մեկի գործի ուրեմն բացման, նրա մեղավորների պատժման մասով։ Եվ ինձ թվում է հիմա Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ մեղադրանքը մեծապես պայմանավորված է ոչ թե արդարության, ոչ թե ինչ-որ տնտեսական հանցագործությունների, երկիրը ասենք ինչ-որ չափանիշներից գցելու կամ այլ չափանիշներին տանելու, այլ հենց մարտի 1-ի ուրեմն գործով։ Այդ տեսեք, այս հաղորդումից անմիջապես հետո մեզ մոտ ուրեմն ասուլիս է լինելու, որտեղ երկու ուրեմն գիտնականներ այսպես հանցագործության մասին հայտարարություն են տալիս Լևոն Պետրոսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի մասով, այնտեղ մեղադրական կետեր կան, մոտ 20 կետ կա եւ այլն եւ այլն։ Ես հիմա չեմ ուզում խորանամ, որքանով են նրանք իրավացի կամ ոչ, բայց կան նրանք սուբյեկտ են, ովքեր ուզում են դատական գործընթաց բացել առաջին նախագահի նկատմամբ։ Հիմա իմ հարցը հետեւյալն է, ես չգիտեմ, արդյոք կա որևէ բողոք կամ որևէ սուբյեկտ, որը ուզում է դատական գործընթաց սկսել երրորդ նախագահի նկատմամբ, Սերսարքսյանի նկատմամբ։ Ես որպես այդպեսին չգիտեմ։ Մենք բոլորը սպասում ենք, այ եւ հարցնել էր այդպես դրված, թե ինչու Նիկոլը չի կպչում
ուրեմն Սերժ Սարգսյանին։ Իսկ գուցե Նիկոլ Փաշինյանը սպասում է, որ որևէ մեկը, որևէ քաղաքացի, որը տուժվել է Սերժ Սարգսյանի կոնկրետ գործողություններից, փորձի դատի տալ նրան եւ ինքն էլ ընդամենը ուրեմն այսպես ապահովի, որպեսզի դատական իշխանությունները առանց միջամտության կատարեն իրենց գործողությունը։ Եթե հաշվի առնենք, որ Սերժ Սարգսյանը, ասենք, մարդ է եղել, որը ինստիտուցիոնալ իշխանության գլուխը հանդիսացել Հայաստանում եւ բարձրագույն պաշտոններում ա եղել, դժվար է պատկերացնել, որովհետեւ մարդկանց քանակ կարող ալնի, որոնք կարողանան ապացուցել, որ հենց կոնկրետ Սերժ Սարգսյանի միջամտությամբ հազար եւ մեկ ինչ-որ բաներ են եղել, միշտ կա ինստիտուցիոնալ իշխանության սպეციფიկան դրանում է։ Մինչև, այսինքն եթե մարտի 1-ը չլիներ, նույնն էլ կասեիք Ռոբերտ Մարտի 1-ը ուրիշ է, չէ, եթե չանենք մարտի 1-ի։ Չէ, ես էլ ստիպված եմ ուղղակի լրացնել ձեր ասածը, եթե թույլ եք տալիս Տիգրան, այսպեսի մի խնդիր կա այդտեղ, էլի։ Մարտի 1-ը դա սահմանային իրավիճակ էր, որի անցումը շատ բարդ է լինելու միշտ, որովհետև առաջին անգամ Երևանի փողոցներից ածկվել են արյան բողոքանյութով հայերի, որոնց հանդեպ բռնություն են կիրառել, ուղղակի սպանել են հայեր, այսինքն պետության ճնշման ապարատը գործել է եւ այն անցնում է որպես սահմանագից յուրաքանչյուր հայի միջով։ Ինչքան էլ նա խոստովանի, չխոստովանի, մարդկային ենթագիտակցության մեջ դա մնացած է։ Եվ այս տեսակետից տվյալ դեպքերի հաջորդականությունը, այդ իրավիճակը որևէ մի այլ բանի հետ համադրելի չէ։ Եվ մենք ունենք խնդիրը հաշտվել անցյալի հետ եւ շարունակել ապագան դեպի հերթը, եւ նա կարող է միտված լինել դեպի ապագան միայն այն դեպքում, երբ որ այդ մեր ներքին կոտրվածքը, որը ամեն մեկից միջով անցնում, որովհետեւ դա ցնցող երևույթ է, մենք մտածում ենք, որ այդպիսի բան չի էլ կարող լինել մոնոէթնիկ, աներևակայելի մշակութային շերտ ունեցող, գիտական պոտենցիալ ունեցող այդպիսի ժողովրդի մեջ, բազմաթիվ հանրահավաքային փորձ ունեցող, աներևակայելի մեծ, երբ որ եղել է նույն Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, եկել մտել են նախագահի նստելավայրը, բազմությունը ճեղկելա, մտելա, այնտեղ մարդ չի եղել, բոլոր սենյակներով պատտվել, դուրս են եկել, գնացել։ Ես չեմ ասում, որ դա պետքա դառնար, ասենք, բայց շարունակական բոլոր ժամանակ այդպիսի բաներ պետք կանեին, չէ, բայց նաև խստության այդ աստիճանի կիրառումը, որը առաջացրել է այդպիսի փեղեկում ամեն անձի մեջ, որ մեր մոտ այդպես բան ոնց կլինի, մենք այդպես բան ոնց կհասնենք դրան, մենք զարգացած ազգ ենք եւ ազգ ենք շատ-շատերի համեմատ, որոնք դեռևս կայացման պրոցեսում են, եւ այստեղ հաշտություն չունենալը շատ բարդ է լինելու։ Այդ հաշտությունը կարող է լինի մենակ տվյալ իրավիճակի լիարժեք ուսումնասիրության, արդարացի գնահատականների եւ դրան հաջորդող մնացած ընթացքի դեպքում միայն, ուրիշ տարբերակ այդտեղ չկա։ Շատ լավ, արդեն, բայց դուք կարծես թե նույնն եք ասում, ինչ որ ես, այսինքն իմ հետևությունը ձեր ասածից էլ, այո, այն էր, որ եթե մենք չունենայինք մարտի 1-ի հետ կապված այդ իրավիճակը, դժվար թե ուրիշ հանցագործությունների համար գոնե այս պահին մենք տեսնեինք քրեական հետապնդում երկրորդ նախագահի նկատմամբ։ Ճիշտ է։ Հա, բան չունեմ ասելու, բան չունեմ ասելու։ Եվ հետևաբար մեր հերոստատիտողի հարցը, որ ինչու նրան կպչում է, իսկ այն մյուսին չի կպնում, փաստորեն մենք պետք է ֆիքսենք գոնե այսօր, որ իրավիճակը այնպիսին է, որ կարծես թե տնտեսական հանցագործությունների համար առայժմ ոչ մեկի էլ չեն կպչում։ Եթե իհարկե այդ տնտեսական հանցագործությունները միայն տնտեսական են, որովհետև այդ տնտեսական հանցագործությունների հետևում որպես կանոն կանգնած նաև հազար ու մի այլ հանցագործություն։ Հասկանալի է, մենք էլի հեռախոսազանգեր ունենք, փորձենք ևս մեկին պատասխանել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Տեսեք, տարբեր բնագավառներից խոսվում ու ամենտեղ հասարության հարցն է։ Մեր ազգի մեջ սկսած կոմունիստներից այդ արդարության պակասը միշտ եղել է։
Լևոն Դերբերյանի ժամանակ, Քոչարյանի, Սերժի և հիմա էլ։ Ես այսքան ժամանակ չեմ լսել որևէ մի անգամ Փաշինյանը արդարություն բառը արտասանի։ Խոսում է ինչ-որ արդարադատությունից, բայց արդարադատությունը արդարության հետ հեչ կապ չունի։ Մեր ժողովրդի թվում է արդարադատության նախարարությունը արդարություն է իրականացնում, իրական դատել չի։ Արդարադատությունը օրենքներին է հետևում, իսկ սխալ օրենքներին հետևելը բնավ արդարություն չի։ Եվ եթե արդարություն չի լինելու, այդ արդարադատությունը ոչ մի բան չի տալու մեր ժողովրդին։ Այո, ամբողջ հարցնանում է, որ հայ ժողովրդը ունի արդարացիության մասին այդ հազարավոր տարիների եկած պատկերացումները, որոնք բյուրեղացած են և ավանդույթային ընթացք են կրել։ Իհարկե դժվար է պատկերացնել, որ մենք սրանից առաջ, ասենք 17-րդ դարում ունեցել ենք մեր գործող օրենքները, այդպիսի բան չի եղել, մենք եղել ենք, ասենք, ֆրագմենտացիայի բաժանման ենթարկված տարբեր կայսրությունների մեջ, տարբեր պետությունների մեջ ենք ապրել, ինչից ելնելով շատ ավելի զորեղ է հասարակական գիտակության մեջ, այսպես կոչված արդարացիության այդ մշակված համակարգի, մինչև մեզ հասած համակարգի կիրարկումը։ Եվ մեր հեռուստադիտողի տված հարցը ես համարում եմ շատ կարևոր, ելնելով նրանից, որ տեսեք, մենք անգամ գլխավոր օրենքը երբ որ ստեղծել ենք, սահմանադրությունը էլի, մենք այն ժամանակ պնդում էինք, որ սահմանադրությունը չի կարելի վերցնել այստեղից այնտեղից օրենքներ արտագրել ու համարել, որ սա սահմանադրությունն է մեր, ֆրանսիական ինչ-որ սահմանադրություն, ինչ չգիտեմ, գերմանական սահմանադրությունից, բայց այն պետք է սկսվի հայկական արժեհամակարգի փիլիսոփայական ընկալումից, նրա ձևավորումից, որից կբխեն Հայաստանի համար օրենքները, Հայաստանի համար, նա Հայաստանի բնակչության համար են այդ օրենքները, նրանք Ֆրանսիայի համար չեն, Հունգարիայի համար չեն, մեկ այլ երկրի համար չեն, եւ այս տեսակետից իհարկե կա խնդիրը այդպիսի ներքին փեղեկման օրենքի, այսպես ասած, անատոմիական մոտեցման դեպքում, որ դա որևէ կերպ, ասենք, ազգային գիտակցության այդ արժեհամակարգի հետ կարող է խիստ կապված չլինել։ Եվ շատ ճիշտ է, որ մենք իհարկե դիտենք այդ հանգամանքը եւ ներկայիս իշխանությունն էլ դիտի, թե այս բացը ինչպես պետք է լրացվի։ Եվ եթե կարիքը կա հասարակական փոփոխությունների գնալ մենակ այն դեպքում, երբ որ դա ազգային համակարգի ճշգրիտ պատկերացման փիլիսոփայական ռաֆինացիայի արդյունքում ի վիճակի ենք մտցնել օրենքների մեջ։ Օրենքների մեջ։ Շատ լավ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Վարդան շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես ներողություն եմ խնդրում մեր հեռուստատեսողներից, ում հեռախոսազանգերին չկարողացանք պատրաստել, պատասխանել, պարզապես մեր հաղորդման ժամանակը մոտեցավ իր ավարտին։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ հեռուստատեսողներին բախտում եմ ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։